Սասնա ծրերի գործով նախկինում ձեր բակալված Կարո Եղնուկյանը դատի է տալիս ոստիկանությանն ու ազգային անվտանգության ծառայությանը իրեն անօրինական գաղտնալսելու համար։ Եղնուկյանը կասկածներ ունի, որ իրեն և իր ընտանիքին դեռ 2012-ից են գաղտնալսել, բայց փաստեր ունի միայն 2014-ի և 15-ի գաղտնալսումների մասին։ Պնդում է, իրեն գաղտնալսելու համար ոչ ԱԱԾ-ն, ոչ էլ ոստիկանությունը որևէ հիմք չեն ունեցել։ Այդ բոլոր գաղտնալսումները չեն ոչնչացվել և 3 տարի անց, երբ ինձ մեղադրեցին Սասնա ծրերին օժանդակելու մեջ, այդ նյութերը դրվեցին ինձ առաջադրված մեղադրանքի հիմքում։ 2016-ի հուլիսի 18-ին քնչական մարմինը դիմել է դատարան Եղնուկյանին գաղտնալսելու համար, հիմնավորելով, որ կան օպերատիվ տեղեկություններ, որ Եղնուկյանը պատրաստում է ռադիոկապ ապահովել Սասնա ծրերի համար։ Մեկ օր անց քնչական մարմինը կրկին դիմել է դատարան խուզարկության թույլ տվության համար, ռադիոկապի սարքավորումներ և նաև զենքզինամթերք որոնելու նպատակով։ Այդ օպերատիվ տվյալները եղել են հեռախոսային խոսակցությունների կամ էլ իմ բնակարաններում տեղադրված սարքերով ապօրինի գաղտնալսում։ Կարո Եղնուկյանը դիմել է դատարան, որպեսզի իրեն տրամադրեն այն օպերատիվ տվյալները, որը հիմք է հանդիսացել գաղտնալսման թույլ տվության համար, սակայն դատարանը մերժել է, հիմնավորելով, որ դա նախաքննական գաղտնիք է։ ԱԱԾ-ը տնօրինից պատասխանից հետևում էր, որ իմ բնակարաններում կատարվել են գաղտնալսումներ և իմ ընտանիքի անդամները գաղտնալսվել են։ Սա ենթադրում էր նաև այն, որ գաղտնալսումները չէին եղել դատարանի թղթությամբ, քանի որ գործում նման որոշում չկար։ Եղնուկյանի պաշտպանը ևս պնդում է, որ ԱԱԾ-ն ու ոստիկանությունը խախտում են Հայաստանի սահմանադրությամբ և միջազգային պայմանագրերով երաշխավորված անձնական և ընտանեկան կյանքը հարգելու իրավունքը։ Եղնուկյանը հավելում է, որ եթե իրեն չարդարացնեն, այդպես էլ չի իմանա իրեն և իր ընտանիքին գաղտնալսելու արդյունքներին, ինչը կնշանակի, որ պետությունը շահագրգռված չէ իրեն արդարացնելու հարցում, ասում է, մուրճնել, մեխնել, նալնել նոր իշխանության ձեռքում են։ Հայկ Նավասարդյան, Միլենա Պողոսյան, Այլուր։